Հարց համար 53 կարևոր հարց համեցեք Տիկին Սարգսյան։ Շնորհակալություն, մեծ արգոպա։ Ես ճիշտ եմ, չէ՞ հասկանում, որ մեկ նմանատիպ հարց չզեկուցվող փաթեթում արդեն հաստատեցինք, դրան էլ կանրադառնանք, որ խնդրեմ։ Անպայման։ Մեծ արգոպա, պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգային 53-րդ հարցով ձեր քննարկման եմ ներկայացնում ոստիկանության ծառայողների ատեստավորման կարգը սահմանելու և կառավարության 2002 թվականի դեկտեմբերի 19-ի համար 21/47-ն է որոշումն ուժգործած ճանաչելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Դեռևս անցած ամսվա կտրվածքով մենք արդեն իսկ ազգային ժողովի կողմից ունեցել ենք հաստատում օրենսդրական մակարդակում ոստիկանության ծառայողների ատեստավորման կարգի մասով, և մեկ ամսյա ժամկետում կառավարությունը պետք է հաստատեր ատեստավորման կարգը և նաև հավելավճարների չափերը։ Ըստ այդմ կարգով նախատեսվում են ատեստավորման առանձնահատկությունները անցկացման։ Հիշեցնեմ պարզապես, որ ատեստացիայի սուբյեկտն լինելու թե ոստիկանության պետի տեղակալները, թե ոստիկանության մնացյալ խմբի ծառայողները, ատեստացիան հիմնականում իրականացնելու են 3 փուլով, հետևյալ հերթականությամբ. առաջինը լինելու է ընդհանուր բաժնի տեստավորում, որ իրենից ներկայացնելու է ընդհանուր զարգացվածության մասով ստուգում մեր ծառայողների, երկրորդ փուլը կլինի ստուգարկ, որը իրենից կներկայացնի ֆիզիկական և մարտական պատրաստականության ստուգման մասով համապատասխան գիտելիքների և կարողությունների ստուգում, և երրորդ բաժին մասնագիտական բաժնի թեստավորումն է, որը բուն մասնագիտական կարողություններին է վերաբերելու մեր ծառայողներին։ Յուրաքանչյուր հաջորդ փուլի մեր ծառայողը հնարավորություն ունի անցնելու նախորդ փուլի անցողի քշեմը միայն հաղթահարելու պայմաններում։ Նշեմ, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ ցանկանում ենք շատ թափանցիկ լինի պրոցեսը և որևէ մարդկային միջամտություն չլինի, ատեստացիան իրականացվելու է թեստավորման մակարդակով էլեկտրոնային պլատֆորմի միջոցով ըստ էության։ Հանձնաժողովների ձևավորման կարգերն են նաև նախատեսված, որպիսի լինի բազմաշահառու և այս տեսանկյունից ևս անաչառությունը ապահովի, ներգրավելու են ի թիվս առնի նաև 2 հասարակական կազմակերպություններից ընտրված մեկական ներկայացուցիչներ։ Նշեմ, որ հիմնականում, երբ որ մենք խոսում ենք թեստավորման մասնագիտական բաժնի արդյունքների մասին, այսինքն այն արդյունքների, որից կախված է հավելավճարի չափը, խոսում ենք 3 արդյունքի մասին՝ գերազանց, լավ և բավարար։ Գերազանց կարող է անձը ստանալ, եթե 45-ից 50 հարցադրմանը ճիշտ է պատասխանել, լավ, եթե 35-ից 44, բավարար, եթե 26-ից 34, այսինքն կեսից ավելին է, և բնականաբար մինչև 25-ը կհավակնի ստանալու անբավարար գնահատական այս տեսանկյունից, և կապված սրա հետ, գերազանց լավ է թե բավարար, ըստ այդմ կորոշենք հավելավճարի չափերը։ Նշեմ նաև, որ մի քանի հիմնական կրիտերիաներ ենք նախատեսել, որոնց արդյունքում պետք է ստուգենք, արդյոք անձը պետք է մասնակցի ատեստավորմանը, թե ոչ, և դրանք հիմնականում 2 խոշոր կրիտերիաներ են։ Առաջինը վերաբերում է թմրամիջոցի և հոգեմետ հոգեներգործու նյութի օգտագործմանը։ Նախորոք մինչև ատեստացիան կունենանք լիցենզավորված բժշկական կազմակերպության կողմից իրականացված փորձակնություն, որի արդյունքների հիման վրա, եթե դրական լինի, անձին չի թույլատրվի մասնակցել տվյալ ատեստավորմանը։ Եվ երկրորդ կարևոր կոմպոնենտը, որը ֆինանսական դիսցիպլինային է վերաբերում ըստ էության, դա նա է, քանի որ սա կարող է ռիսկեր գեներացնել կոռուպցիոն տեսանկյունից, դա նա է, որ եթե մեր ծառայող ունի 20 միլիոն և ավելի ՀՀ դրամի կամ դրան համարժեք տրամադրված վարկ, և այդ վարկի շրջանակներում 91 օր և ավելի ունի ժամկետանց վարկային պարտավորություն, ապա այս դեպքում ևս անձին չի թույլատրվի տվյալ ատեստավորման մասնակցելու։ Բայց միաժամանակ նախատեսել ենք, որ այն տվյալները, որոնք զեկուցագրի ներկայացման ժամանակ պետք է լինեն, ներքին գործերի իրամանով կարող են պահանջվել նաև ներկայացման ենթակա այլ տվյալներ ըստ իրավիճակի, բնականաբար։ Նշեմ նաև, որ երբ որ անձը անցնի ատեստացիա, բնականաբար հենց այդ պահից սկսած չեն կարող միանգամից վճարումը կազմակերպել, վճարումը կիրականացվի հաջորդ ամսվա հենց սկզբին նրա դրամական ապահովության հետ միաժամանակ։ Պրոցեսն ըստ էության նախատեսում ենք մեկնարկել արդեն հուլիս ամսին, որովհետև ըստ կանոնակարգի ատեստացիայի ժամանակացույցից 1 ամիս առաջ մեր ծառայողները պետք է իրազեկվեն ատեստացիայի իրականացման մասին, որպեսզի կարողանան պատրաստվել և նորմալ անցնել ատեստացիան։ Ըստ այդմ, եթե հունիսին հայտարարությունը տարածենք, ապա առաջին պոտենցիալ ժամկետը կլինի արդեն հուլիս ամսվա կտրվածքով։ Բնականաբար շատ մտահոգությունների տեղի չտալով կունենանք նաև ուղեցույցներ մեր ծառայողների համար, որպեսզի նրանք արդեն թեստային ձևանմուշների և մնացյալի մակարդակով պատկերացնեն ստուգումները հիմնականում։ Պարոն Գրիգորյան, անդրադարձակ նաև չզեկուցվող հարցերին կցանկանայի նաև նշել, որ
այսօր օրակարգում չզեկուցվող հարցերի շրջանակներում ունենք 3 հարց վերաբերելի, մեկը վերաբերում է փրկարար ծառայողների եւ փրկարար ծառայության տնօրենի տեղակալների ատեստավորման կարգին, սա առանձին որոշում է, եւ երկրորդ եւ երրորդ որոշումները վերաբերում են այս երկու ծառայողների ատեստավորման արդյունքներով հաշվարկվող հավելավճարների չափին, որոնք առանձին աղյուսակներով ըստեյության նախատեսված են, ինչպես նշեցի, ըստ արդյունքի արդեն շատ հստակ մեր ծառայողները կկարողանան հասկանալ գերազանցի, լավի եւ բավարարի դեպքում ինչպիսի հավելավճարի չափ է ակնկալվում ունենալ։ Միայն ոստիկանության ծառայողների մասով կարճ նշեմ, որ ունենք որոշակի խմբային դասակարգումներ, հաշվի առնելով ոլորտները, ոստիկանության զորքեր, համայնքային ծառայողներ, որոնք ներառում են նաեւ մեր համայնքային ծառայողներին եւ ընտանեկան բռնության գործերով զբաղվող մեր ծառայողներին, բարեկային ծառայողներ առանձին աղյուսակով, քրեական ոստիկանության ծառայողներ առանձին աղյուսակով եւ մնացյալ անձանց կատեգորիան ներառել ենք այլ ծառայողների շարքում։ Նույն տրամաբանությունը կլինի նաեւ հարցաշարը ատեստավորման շրջանակներում։ Թերևս այսքանը խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, Տիկին Սարգսյան։ Ես ընդամենը մի բան հավելեմ, այդ ֆինանսական կարգապահության մասով, այո, այդ ինչ որ դուք ասացիք, կարծում եմ պահանջը տեղին է, բայց մենք միևնույն ժամանակ դրան զուգահեռ մի ուրիշ հնարավորություն էլ գտանք, մենք կենտրոնական բանկի հետ շարունակենք աշխատել, նույն բանը անելու ենք պաշտպանության նախարարության հետ կապված, եւ այն ողջամիտ վարկերը չափի իմաստով եւ նշանակության, որոնք տվյալ անձանց մոտ, որոնց կապակցությամբ կա ոչ բարվոք վարկային պատմություն, ատեստացիայի արդյունքների ուժով մենք կփորձենք անդրադառնալ այդ հարցին, եւ հաշվի առնելով աշխատատեղի եւ վաստակի հավելյալ կայունությունը, լուծումներ կգտնենք, թե ոնց կարելի է դա դրական անդրադարձ համարել ոչ բարվոք վարկային պատմության ռիսկերը չեզոքացնելու, եւ վստահ եմ, որ լուծումներ կգտնենք, այսինքն ստեղ բալանսավորված մոտեցում ենք ունենալու, կարծում եմ։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, հարցի հետ կապված, եթե կան առաջարկություններ կամ առարկություններ,